Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Ընդհանրապես շատ սարսափելի մոլորություն է խառնվել ուրիշների կյանքին, հատկապես նրանց հոգիներին։ Դա որ մեղք է։ Խառնվելով ուրիշի կյանքին, հատկապես հոգուն, մենք առաջին վնասում ենք մեզ։ Հիշեք, ինչ որ մենք փնտրում ենք դիմացինի մեջ, մեր մեջ դրանից կա։ Մի զարմացեք, կարող է ավելի շատը։ Դրա համար, եթե սրտացավ ես դիմացինիդ համար, ուզում ես օգնես նրան, ոչ թե քրքրի նրա կյանքն ու հոգին, այլ կար շատ պարզ հասարակ միջոց, աղոթիր նրա համար։ Տեր Հիսուս Քրիստոս, ողորմի քո այսինչ ծառային կամ աղախնին։ Շատ հասարակ պարզ միջոց։ Մանրադիտակի տակով ուրիշների կյանքը անցկացնելով, հատկապես հոգին, մենք առաջինը վնասում ենք մերը, ընկնում ենք դատապարտության մեջ եւ մեր սրտի դռները բացում ենք չարի առաջ։ Այ սենց մեղքեր կան։ Դրա համար աշխատեք ոչ մեկի կյանքին չխառնվել։ Ընդհանրապես, աղոթեք։ Աղոթքից զորավոր բան չկա։ Աշխարհի վրա ամենազորավոր ուժը աղոթքն է, որով կարելի է, կարող է մարդուն փոխել աղոթքը Աստծո կամքով եւ ողորմածությամբ։ Դրա համար սովորեք աղոթել միմյանց համար, որ չհիվանդանաք, որ բժշկվեք։ Աստված ձեզ օգնական եւ պահապան լինի։